Սուր արգել նախագահ ու արգել գործընկերներ, ես այս օրենքը նայում եմ լրիվ այլ կերպ, քան հեղինակները։ Մասնավորապես նույն 300,000-ի հետ կապված բանկային ծուղակների միջոցով մարդու այդ խնդիրը ստեղծում 5 միլիարդ դրամի, հետո այդ ծանոթությունը չեն անում, 300,000 դրամն էլ շատ հանգիստ վճարում են։ Խոսքը սրա մասին, այսինքն դուք մենք ինչ հնա էլեկտրոնային լինի կամ էլեկտրոնային եթե պարտադիր լինի, ես ձեզ ասեմ, այ հիմա պան մեր հարգարժան գործընկերը հետեւյալ միտքը արտահայտեց, թե սա մասսայական է։ Մասսայական լինելու համար դուք պետքա տվյալ բերեք, վիճակագրություն, որ դա մասսայական է, թե չէ։ Հակառակ մասսայականություն, ես ձեզ տվյալներ կարող եմ հաղորդել, որ մասսայաբար չեն տեղեկացնում, ոչ թե մասսայաբար ձեր ասած խախտումներ են արձագրում, այլ մասսայաբար չեն տեղեկացնում, պարզ տրամաբանության մեջ իրենք այդ ծուղակը ձևավորել են, հասկանում եք, եւ քաղաքացին ամենաշատը կամ փաստաբանի միջոցով եթե կարող է օրինակ թե այդ 300,000 դրամ տուգանքներ ստանալ, դրանով ինքը որևէ խնդիր չի լուծելու։ Դե հիմա ես ձեզ ասում եմ, մենք ավելի գլոբալ խնդիր ունենք, դրա համար եմ ասում, մասնավոր օրինակները բերում եք, ուզում եք սարքենք ընդհանուր կամ էլեկտրոնային համարեք, դա պարտադիր, մենք խնդիր ենք ունենալու, որովհետև դուք հաշվի չեք առնում, որ մեր բնակության առնվազն կեսից ավել յուղաբնակ են, եւ յուղաբնակ բնակչությունից պահանջել ամենօրյա էլեկտրոնային փոստին հետևել, դա լուրջ չի լինի, բայց բանկը ասում է, ես տեղեկացրել եմ, ձեռքերը լվանում եմ, գնաս տուն։ Դատական նիստին նույնիսկ տեղյակ չէ քաղաքացին, որ գա մասնակցի կամ փաստաբ առավել եւս փաստաբան վարձի կարողանա որակյալ ծառայություն ստանալ։ Ասած իմաստ դեցել է, որ դուք ստեղծեք, եթե դուք նախաձեռնությունը քանդես բերում, դա պետքա լինի բոլորի համար, ոչ թե դուք վերցրել եք մասնակի մի հատվածի շահն եք այս օրենքով սպասարկում։ Ասենք այդ 300,000-ը որևէ խնդիր չեք լուծում, ոչ էլ եթե մեկ ամիսը ասենք 30 օրը սարքենք մեկ ամիս, այսինքն ի՞նչ փոխվեց դրանից։ Ասած ցույց տվեմ, որ երբ որ դուք վերել եք կարևորագույն նախագծեր, այդ նախագիծը պետք է լինի ամբողջական, ոչ սպառվական կրեդիտավորման մասին, որ ոչ բանկային ավանդների մասին, ամբողջական չի, եւ սրանք մասնակի կարկատաններով օրենքներ են լինում։ Ասած ցույց տվեմ, որ բերեք համալիր օրենսդրություն, բանկային օրենսդրության եւ ես սպառվական վարկեր եւ բանկային ավանդների վերաբերյալ ամբողջական փաթեթ բերեք, որպեսզի հատվածական չլինի եւ կարկատաններով չլինի։ Շնորհակալություն։